Երգչուհի Ռոզա Ֆիլբերգը նշանվել է։ Այս մասին հայտնել է նրա եղբայրը, մեկեր Armenian, հրապարակել է Ռոզայի եւ սիրելի լուսանկարն ու գրել։ Սրտանց շնորհավորում եմ քեզ, քույրս Ռոզա Ֆիլբերգ։ Քո եւ մեր մեծ ընտանիքի կյանքում այս կարևոր իրադարձության արդիվ։ Ընտանիք կազմելն ամենակարևոր բանն է կյանքում։ Շնորհավորում եմ քեզ նշան դրեքի արդիվ։ Սպասում ենք հարսանիքին։